Ինձ համար թե անձնապես և թե մասնագիտական առումով միշտ կարևոր է եղել իմանալ, որ կա ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան։ Կոալիցիան իր գործունեության երկար տարիների ընթացքում էապես շատ կարևոր փոփոխությունների կարողացել է հասնել բռնության, գենդերային բռնության, կանանց նկատմամբ բռնության դեմ պայքարում շատ տարբեր և շատ ցավոտ խնդիրների լսելիության, տեսանելիության և նաև այդ խնդիրները ընդունելու գործում։ Եվ այս առումով կոալիցիայի մաս կազմելը ինձ համար մշտապես շատ կարևոր է եղել։ Կոալիցիայի մաս կազմելը, կոալիցիային աջակցելը ինձ համար կոալիցիան նախ և առաջ հենց այդ աջակցությունն է, կանանց միջև միմյանց սատարելու, տարբեր խնդիրների, մարտահրավերների, բռնության, խտրականության, մարգինալացման, հայրիշխանական հասարակությունում առկա տարբեր ճնշումների դեմ միասնական դիմադրելու ուժն է։ Ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան իրապես ուժ է և շատ կուզեմ, որ այդ ուժը շարունակաբար իր ստեղծարար գործունեությունը Հայաստանում ծավալի։